10 տարի առաջ նա տեսավ Ֆրանսիայի բաց առաջնության եզրափակիչը Ռաֆայել Նադալի եւ Ռոջեր Ֆեդերերի մասնակցությամբ։ Նադալն այդ խաղում հաղթեց աշխարհի առաջին ռակետին։ Մեր այսօրվա հերոսն այդտեղից էլ սկսեց համակրել պատմության լավագույն տենիսիստներից մեկին։ 19-ամյա Սերոփին ընկերներն անվանում են երկրորդ Նադալ։ Նա ոչ միայն արտաքնապես, այլև խաղով, շարժուձևով շատ նման է իսպանացի տենիսիստին։ Ճիշտ է, չի փորձում նմանակել, բայց երկար տարիներ հետևելով Նադալի խաղին, զբաղվելով պրոֆեսիոնալ տենիսով, զուգահեռներից խուսափել չի կարողացել։ Ռուս տենիսիստները անցել են կողքովս, ռուսերեն խոսացել են, իրանք չեն իմանում, որ ես հասկանում եմ։ Ասում էին Նադալին շատ նման է, ու հենց Իսպանիայում էլ իրա մարզիչը ինձ նկատել էր, ոնց որ իրա մարզիչը Նադալի հետ Miami Open-ից ու Indian Wells-ից եկավ Ամերիկայից։ Ես ընդեղ նոր էի այդ ակադեմիա գնացե, ասեց ոնց որ Նադալի մոտից գամ ու էլի Նադալը ստեղ լինի։ Տենիսով զբաղվել Սերոփին խորհուրդ է տվել մայրը, որը նույնպես պրոֆեսիոնալ տենիսիստուհի է եղել։ Փոքր տարիքում ոտքը վիրահատելուց հետո բժիշկները նրան արգելեցին զբաղվել սպորտով։ Չնայած դրան, Սերոփն ավելի մեծ նվիրումով սկսեց մարզվել։ Դե մեջը ոնց որ ավելի նպատակասլացություն ցենց առաջացավ, որ ապացուցեմ այդ բժիշկներին, որ կարամ զբաղվեմ ես սպորտով։ Երկար տարիներ Երևանում մարզվելուց հետո Սերոփն արեց իր ամենավճռական քայլերից մեկը՝ դեպի Իսպանիա, Բարսելոն, բայց ոչ Պիրենեյան թերակղզու գեղեցիկ ճարտարապետական ու մշակութային շինությունները տեսնելու նպատակով։ Ու Իսպանիա գնալու այդ միտքը իրոք Նադալից առաջացավ, որտեղ ես գնում եմ հենց իր մարզիչի ոնց որ դպրոցը տենիսի։ Այսօր անիրատեսական է համարում կրկնել Նադալի գրանցած արդյունքները։ Վառ օրինակ է բերում Նադալն իր տարիքում 19-ում, արդեն հաղթել էր մեծ ծաղավարտի մրցաշարում, բայց մտապահում է, սպորտը շատ անկանխատեսելի եւ անակնկալներով լի է։ Չի բացառվում, որ Անդրե Աղասիից եւ Դավիթ Նալբանդյանից հետո միջազգային խոշոր մրցասպարեզներում տեսնենք նոր հայի։ Գրիգոր Ավետիսյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։